That's so good. Կանանց արձաններն են տարբեր մասնագիտությամբ կանայք են եւ իրանց արձաններն են նկար այդտեղ դրված յուրաքանչյուր կնոջ անունը գրված է այստեղ կարելի է հեռախոսով սկանանել ու տեսնել իր կենսագրությունը, իր մասին, մանրամասն ավելի։ Ամենակ տարբեր մասնագիտություններ ունեն։ Մեկը բժիշկ է, մեկը կենսաբան է։ Մի խոսքով տարբեր մասնագիտության տեր կանայք են սրանք, ժամանակակից կանայք են։ Եվ իրենց է նվիրված այս ցուցահանդեսը։ Մարդիկ գալիս են։ Գնանք տեսնենք էլ ուրիշ արձաններ կհայտնաբերենք, թե չէ։ Այս արձանները փաստորեն միտեղ չեն, սփռված են ամբողջ պարտեզով մեր։ Այնտեղ կար, հիմա այստեղ էլ հայտնաբերեցինք։ Արի, որ մոտը նկարվենք։ Արդեն լրիվ գարնանային է Վաշինգտոնը, ամենագեղեցիկ սեզոնն է, եղանակն է Վաշինգտոնը։ Արձանները, տեսեք, նորից ժամանակակից կանայք են, որոնք որոշակի ներդրումներ ունեն աշխարհում, ու մասնավորապես երևի Ամերիկայում, չգիտեմ։ Որպեսզի ավելի մանրամասն իմանաք, պետք է հեռախոսով այս կանանեք, և այս կնոջ մասին և իր գործունեության մասին հաստատ կիմանաք։ Ինչ է գրված օրինակ այս կնոջ համար Ecologist. Ecologist նայի։ Բնագիտության մասնագետ է։ Սա ինչ է օրինակ։ Բահա ձեռքին է, օրինակ ինչ կարող լինի։ Օղակոչության վերաբերյալ։ Գյուղատնտեսության մեջ որոշակի ներդրում ունեցող կին է։ Տեղել այդ ագրկիր տեղը, ցիթեռնիկներ են։ Այս նա ինչ է գրված։ Այս սրանք մլակներ են, ոնց ցիթեռնիկ են, հա՞։ Թրջունների, նայեք, բացվել են արդեն ծաղիկները սիրուն։ Տարածությունը նայեք, ինչ հաճելի է։ Այն հետևում Սմիթսոնյանը, Կաստելը որն է, ամրոցը, հա՞։ Չէ։ Ինչ նա, Բերթը, հա՞։ Ստեղ էլ սիրուն ես, ստեղ էլ կան սիրուն նկարվելու տեղ, նայեք ինչ հաճելի ա ստեղ, ստեղ էլ փորձենք նկարվենք, տեսնենք լավ դուրս կգանք։ Այս մագնոլիա է, չէ՞,
նայեք ինչ հսկայական ծառ է, ու շատ մեծ-մեծ ծաղիկներ է տալիս։ Նայ հլա, այդ ճյուղերը թափված են գետնին։ Բայց էլի պետք է լինեն այդ ստատույաները։ Ես ինտերնետով տեսել եմ, ասնեմ, կարող է հետևի կողմը կամ դիմացը։ Ես նորից նայենք։ Պաստորեն այս արձանները ներսում էլ կան դրված։ Նայեք։ Ես ամնակ ես կինը սպասի նայենք ինչ ոլորտում է, ճանաչված եղե։ Բժշկական, բժշկական ոլորտում է ինքը հայտնի եղել։ Այս մյուս աղջկա մոտ եմ ուզում նկարվեմ, նա հետաքրքիր, որ բոլորը շատ տարօրինակ նայում են ինձ, որովհետև ես նույն գույնի եմ հագնված ինչ-որ իրանք։ Նայեք, կտեսնեք։ Նկարենք ներսում։ Ինտերնետում նայեցի, ոչ մի հայի ազգանունով մեկին չգտա։ Ցավոք սրտի։ Եվ դրսում են այս արձանները, և ներսում։ Այնակ սա անունը։ Այս մյուս կնոջ անունը տեսնենք ինչա։ Շերլի։ Էկոլոգիստ։ Եվ այսպես շարունակ լիքը արձաններ, նվիրված կանանց, ժամանակակից կանանց, որոնք որոշակի ներդրումներ ունեն, կամ ավելի ճիշտ կլինի ասել, մեծ ներդրումներ են ունեցել և ունեն։ Տարբեր բնակավարներում։ Ստեղ է կային պաստորեն, սանց մոտ նկարվեցինք արդեն մենք։ Նիշում եմ ստեղ արդեն նկարել եմ։ Սերկո կուշկներին։ Հավի է այս աղջիկ, փորիկով է։ Մի քիչ այս դրսի մասը նկարեմ։ Գյուղատնտեսական ցուցահանդես է այս կողմում էլ։ Կարելի է նկարեմ, գիտես հետել։ Տրակտորներ գանգ են։ Հա, գյուղատնտեսական իրեր։
գործիքներ, ամեն ինչ, դե ես մասում ամեն շապատ կիրակի, ամեն օրը ցուցահանդեսներ կան ստեղ, արդեն ես Վաշինգտոն դիսի ակտիվիտին սկսվել է, ընդհաշխոշ քաղաք է, միշտ ամեն տեղ, մեսկի բարդացուզին է չիկա, հա մասկն էլ կարևոր է, որ մասկաներն է չեն պարտադրում դիմակները, դա շատ մեծ բան է, որ պրտում ենք այդ դիմակներից, բայց ստիպված հետներս վերցնում են, կարող է մեկ է ուզեն միտեղ, մոնումենտը Վաշինգտոնի հանրահայտ մեր դիմացն է, գնում ենք մոնումենտի ուղությամբ, տեսեք քաղաքը, հանգիստ է, այսօր շաբաթ կիրակի չի, բավականին հանգիստ է այսօր քաղաքը, շաբաթ կիրակի ահավոր կլինի, մանավանդ հիմա բալենիների ծաղկման շրջանն է, գժվելու իրավիճակն է, չնայած ես ասեմ, որ համեմատած մյուս տարիներին այդքան շատ չեն լինի, որտև մյուս տարիներին գալիս էին աշխարհի տարբեր կողմերից, Չինաստանից էին շատ գալիս, ուրիշ նահանգներից դա էլի կարող են հիմա գալ, բայց ամենայն դեպս այս կովիդի և բանի պատճառով մի քիչ քչացել է, Ամերիկայի մեջ կգան ու աշխարհի մյուս մասերից քիչ կգան ավելի, մոնումենտը, նայք, Սամելիկյան դրոշը, մոնումենտի ֆոնի վրա, դիպարտմենտ ագրիկալչր շենք, ես շենքն էլ շատ սիրում, շենք տեսեք, գյուղատնտեսության, հա, մինիստրությունն է, հա, կարելի այդպես անվանել, այն կողմն էլ որ թանգարաններ, Աֆրիկան, Աֆրիկյան, Աֆրիկյան մուզեումներ, այդ սևը հեղել ենք, հետել էր հետաքրքիր թանգարան,